հիմա դու ասում ես քաղաքական քննարկում է, ինձ ասում ես դու կոնկրետ առարկայական ծուսուկ ես այս հարցի վերաբերյալ մասնավորապես այդ հողատարածքը որը դատավորի է ճարտարապետը կարելի է իմանալ ոնց է հարցի վերաբերյալ ոքի բարոդ է բարոդ է ասած դու արդեն մի 20-22-րդ անգամ նույն հարցի շուրջ մանիպուլյատիվ ասենք ի՞նչ կա ո՞վ ասել որ դա ընդհանրապես գերեզմանատուն է նախ ինչի՞ չեք օրինակ վկայում հարցնեմ դուք տեղյա չեք որ դա ապօրինի թաղում է կատարված է ու դրա վրա համայնքապետարանը կազմել է վարչական ակտ հետևաբար այսուր եք գնում հասնեմ աչքաչապ այն որ աչքաչապով սավաններ չգիտեմ դա գերեզմանատուն է մենք ինչի՞ պետք է ակտ կազմենք դու գանեինք այդ հողի տիրով չէ ի՞նչ է նշանակը ո՞վ ասել որ դա ընդհանրապես որևէ տեղ դա երեմա որ դա գերեզմանատուն է որ կամ միաձել այդ չափորոշիչներին համապատասխան մենք իշքան ասենք չխոսեմ դուք նորից գալի նույն ասենք մեծ սպամ խոր որ ո՞նց է կես հարցերը տալի որ ասենք ենթադրենք Արսենը Իսահակյան ասես իմ աչքաչապով 300 մետր կամ 150 մետր հեռու չի ի՞նչ կապ ունի դա այն անօրինական գերեզմանատեղ է դա թավածել դա ո՞վ է դրա օրինականությունը ստեղ վիճակը որ միաձել մենք գնենք հասը դա որպես գերեզմանատուն հողի կատեգորիա կփոխվեր չէ փոխվի ո՞վ է որոշել որ դրա կատեգորիան պետք է փոխվի այն դու գաներ ենք էլի ի՞նչ կապ ունի դա այս հարցի հետ որ դուք ասեք վերջերս հասկանում եմ որ վերցրել են 14 հատորը քանի հատոր ուղարկել են ստեղ դու պտի ինչ-որ ձևի ֆիլտրեք լված բաներ չգիտեմ ինչ անեք ասենք չի կարելի էլի բանը ասել են ձեր մեկնաբանությունը իմ մեկնաբանությունը դա այն կարծիք դա է ոչ մեկ չեմ մեղադրում այդ մակուլատուրա վերցրել էի ու ինչ գերեզմանատուն ո՞վ է մեկ այդ առաջնությունը հասկանալի է ես տնդում եմ այդ գերեզմանատան հետ կապված այդ հաստերի երբևէ որևէ անգամ ո՞նց շեշտի ո՞վ համակապետան որը մեկ ասել է դա գերեզմանատուն հա որ կա օրինակ առնի կար չէ դա բարձ է ձեր արգելի դատա բայց երթերը չգիտեմ այսպես միստերի գալիչուկ հետնվող մեղադրյալներից որևէքի որևէ մեկի համալեսին վասկատուն հա դատական միստերի դալիչը եւ իրանք ես դատավորներով են սպահված ապա պետք է հիասթափեսնեմ իմ համար սա ոչ նվասկատուն է ես էլ նվասկաները տարածարը չարչուն եմ ուստի խնդրեմ իրենց ձեր իրենց կողմից այդպես բնորոշ բավարարությունը բնորոշել այստեղ հատարվում հարաբերական դատաքննություն եւ կոչ կանեն դատավարության մասնակիցները մեկնումսի նկատմամբ առնվազն արգելելու տեսանկյունից անձնական որևէ ձեր քննարկումները ավարտել քանի որ ես քննարկումների արդյունքում դուք այնպես իրավիճակի կուզում ստեղծեք որ դատարանը ջղային Դեպի այո ժամանակին ժղայնանալ պատճառ չի դառնալ։ Այո, իսկ պետք է ժղայնանալ։ Բոլորը դրեք։ Ո՞վ բաքվի։ Ինչ պետք է անել։ Բանն ասել եմ։ Գնել է քաղաքին։ Շապել ասել։ Ավարտել է դեր ժամանակից։ Ձեր հարցի բնույթը հասկանալի է դատարանի համար վերաբերվում է ծուսմուկի բովանդակությանը ինչպես նաև պաշտպանության կողմի հայտարարությունն է բարձ դրա վերաբերյալ ձեր հարցը կարող եք ձևակերպել որ վերաբերվում է ծուսմուկի հենց վկայի տված ծուսմուկի հարցին դրա մասով պատասխան ստանալ